how to solve so many difficult problems and how to program easier. Այս երկու շաբաթվա ընթացքում նա սովորեցրեց մեզ, թե ինչպես կառուցել այս ռոբոտները եւ ինչպես ծրագրավորել դրանք. We enjoyed working with him and we will be happy to see him here again. Սպասարկան դրաները հայտնվում են ինչ-որ վայրում, որտեղ ես դուրս գալու միակ եմ, հասկա, լաբիրինթը սա հաղթահարել։ That it shouldn't enter the black rooms. Դեպի նոր դարպասը բացվել։
տեսնում եք ապույտ գույնը, ես ձեզ թույլ կտամ լսել, թե նա ինչ ունի ասելու։ Ճանաչեց գույնը եւ ասեց բլու։ Արդեն գտավ աղբը։ Եվ այն հեռացրեց։ Հիմա այս ռոբոտը շարժվում է դեպի տների խումբը։ Փոքրիկ ռոբոտը, քանի որ շատ արագ է շարժվում, նա սպասում է մի քիչ տարածեցին անցնի, հայր։ Մայր ռոբոտը հենց հասավ կապույտին, նա դանդաղեց և երկուսով կանգնեցին թաչ սենսորի օգնությամբ։ Շնորհակալություն ուշադրության։
Այստեղ նա սկսում է ճանաչել գույները. Սպիտակ, սպիտակ, սպիտակ. Կանաչ, դեղին, սպիտակ և մնացածը արդեն բարդ է, ովքեր որ չեն հավատում կարող են գան և համուզել։ Շնորհակալություն։ Մասը այստեղից ոչ մեկ չի տեսնում, որովհետև այս պրոյեկտի մեծ մասը մի մասը աշխատում է այստեղ վերևում, Թումոյի սերվերում, մի մասը Ամերիկայում Google սերվերում, մի մասն է Թումոյի սերվերի միայն մասը։ Այսինքն այստեղ դուք տեսնում եք ծրագրի երկու կատարումը։ Դուր մեկին թողնում կարող։